Արևոտ օր, Գարուն։ Ռուս նկարիչ Իսահակ Լևիտանի նկարը, որը հեղինակը վերցնել է 1876 թվականից մինչև 1878 թվականներին, կտավը գտնվում է մասնավոր հավաքածուի մեջ, չափերն են 53-40.7 սանտիմետրի վրա։ Սա հեղինակի առաջին աշխատանքներից մեկն է։ Երբ Լևիտանը նկարում էր այս կտավը, նա ընդամենը 16-17 տարեկան էր։ Հեղինակը սովորում էր Մոսկվայի Գեղարվեստի, քանդակագործության և ճարտարապետության դպրոցում։ Այստեղ նրան գեղանկարչություն էր դասավանդում հայտի նկարիչ նկարիչ Ալեքսեյ Սավրասովը։ Չնայած որ Սավրասովի պարապմունքները օգտավետ էին շատերի համար, իրականում հենց Լևիտանի մոտ նա գտավ հարազատ խառնվածք, ու հենց այնպես չէին նշում, որ Սավրասովի միայն Լևիտանին տվեց մոտիվայի գաղտնիքը։ Սավրասովի բնանկարի նրբազգացությունը Լևիտանի առաջին աշխատանքներում շատ անգամ են արտացոլվել։ Հենց այդպիսի Սավրասովյան նմանություն կա Արևոտ օր, Գարուն 1877 թվականի կտավում։ Այստեղ արտացոլված է գյուղական հարմարավետ մի անկյուն, որտեղ ծառերի տակ խրճիթի և խորդանոցի մոտ նորածիլ խոտի վրա փորփրում են հավերը։